1993 թվականի նոյեմբերի 22-ին ժամը 00-ից սկսված Հայաստանի Հանրապետության տարածքում դադարեցվեց ԽՍՀՄ Պետբանկի և Ռուսաստանի Դաշնության Կենտրոնական Բանկի 1991-92 թվականի նմուշի 1000, 5000 և 10000 ռուբլիանոց դրամանիշների շրջանառությունը և ներդրվեց ազգային արժույթը 10, 25, 50, 100, 200, 500 դրամները։ Հայկական դրամի առաջին խմբականակի տպագրությունն իրականացվեց Գերմանիայում։ Դրամը Հայաստան տեղափոխվեց ռազմական օթանավով։ Տպականակն այնքան մեծ չէր, որ անհանգստություն լիներ դրա պայստավորման հետ կապված, ավելի մեծ խնդիր էր խորհրդային ռուբլին, որը զբաղեցրել էր Հանրապետության գրեթե բոլոր բանկային պահուստները։ Դրամի ներմուծումից հետո Մոսկվայից մի քանի անգամ հանձնաժողով եկա, որի ներկայությամբ ռուբլիները ոչնչացվեցին այլման ճանապարով։ Երկար ժամանակ այլման համար տարածք էին փնտրում։ Երևանում մեծ բառարաններ ունեցող տարբեր գործարաններ փորձեցին, բայց ծավալն այնքան մեծ էր, որ որոշվեց այրումը կատարել Հրազդանի ցեմենտի գործարանում։ Ազգային արժույթի 31-ին ընդառաջ դրամի ստեղծման մութանցիալի մասին 30 տարի չբացահայտված հիշգախնի օպերատիվ տեղեկատվությունը մեզ ներկայացրել 1990-ականներին ազգային անվտանգության ծառայությունում որպես օպերատիվ աշխատակից աշխատող Սարիբեկ Մկրչյանը։ Մասնավորապես քչերը գիտեն, որ այն ժամանակվա վարչապետ Հրանտ Բագրատյանին առաջին անգամ հենց Սարիբեկ Մկրչյանն է կախնազերծել ազգային արժույթը փոխելու գաղափարի մասին։ Գարնան սկիզբն էր 93 թվականի։ Ես տեղեկություններ ստացա, որ Ռուսաստանում, որ այն ժամանակ արդեն անջատվել էր, Սովետական Միություն գոյություն չուներ 91 թվականից, ամեն մեկը առանձնացած էր մեր հանրապետությունները, և Ռուսաստանը ելնելով խնդիրներից որոշ, հիմնականում ինֆլացիոն, որոշում էր ընդունել, ուրեմն դուրս գար ռուբլիական զոնից, այսինքն ոչ թե ռուբլի բանից այդ զոնից, այլ ինքը իրեն վալյուտեն ստեղծեր առանձնանալ մնացածից։ Դրա մասին ես իմացա աղբյուրի միջոցով, որ ոչ թե արդեն որոշում է ընդունվել, այլ նույնիսկ իրենց ինկասացիոն ծառայությունների միջոցով այդ իրենց պատրաստած ռուբլիները արդեն տեղափոխվում են քաղաքներ, հեռավոր քաղաքներ, ընդ որում այդ լուրջ ինֆորմացիա է, որովհետև մենք դրա մասին հիմնականում տեղյակ չէինք։ Ես զեկուցեցի այդ տեղեկությունը ստանալուն պես իմ ղեկավարին, Հրաչյա Ազգենի Հարությունյանին, երջանկահիշատակ, ու որոշում ընդունվեց, որպեսզի մենք այդ տեղեկությունը զեկուցենք ղեկավարությանը, ղեկավարությունը իր հերթին, մեր ղեկավարությանը, ղեկավարությունը իր հերթին որոշեց տեղեկպայել Հայաստանի Հանրապետության նախագահին, ու նամակ պատրաստվեց դրա վերաբերյալ։ Այնտեղ լուրջ գնահատեցին այդ տեղեկությունը ու տեղեկացրին կառավարությանը։ Այդ տեղեկության հիման վրա ինձ այդ տեղեկությունը ստուգելու համար, ոնց որ ինձ հետ ուզեց հանդիպել օպերատիվ այդ տեղեկության վերաբերյալ, ուզեցավ հանդիպել վարչապետ Բագրատյանը։ Հրանտ Բագրատյան։ Հրանտ Բագրատյան, այո։ Ես ընդունելություն արժանացա, ու առանձնազրույցի ժամանակ ես վստահեցրի, որ դա ստուգ ինֆորմացիա է, դա ստուգված տեղեկություն է։ Եվ Բագրատյանը իրեն այն բնորոշ սկսեց նրվայնանալ ու մանգալ նենց, նրվայնանալ սխալ պարաց, էքստենսիվ էր։ Տղային շարժում։ Հա, սկսեց գնալ գալ, ասելու, որ դա հնարավոր չի, մենք պայմանավորվածություններ ունենք և այլը, բայց տեղեկությունը ստույգ է։ Զրուցելուց հետո մենք ուրեմն ինքը կապնվեց ֆինանսների նախարար Լևոն Վարխուդարյանի հետ, Վարխուդարյանը անմիջապես ուրեմն ուզեց նորից հանդիպել։ Պայմանավորվեցինք մի քիչ ուշ ավելի ժամի, գնացի ֆինանսների նախարարություն, շատ լավ հիշում եմ, մութ էր ամբողջությամբ, ոստիկանը ինձ մոմով դիմավորեց, մով տարավ նախարարի կաբինետը, որտեղ էլ նույն մոմի տակ սկսեցինք մենք զրուցել, ներկա էր նաև փոխնախարարը, ու մի խոսքով ես հավաստիացրեցի, որ տեղեկությունը ստուգված է, կասկած չի կարող լինել, և Ռուսաստանը միակողմանորեն որոշել է իր վալյուտան փոխել տարադրամ։
Ու այդտեղից ստեղծվեց մյուս օրը ոգովալնը ինքը սկսեց ակտիվ գործողություններ անել, հանձնաժողովներ ստեղծվեցին, այդ թվում եւ դիզայնի վերաբերյալ, որովհետեւ պետք է դիզայն ունենար։ Ու հանձնարարականներով ուրեմն այդ գործողությունը կատարվեց։ Ասում եմ, 6 ամսվա ընթացքում մոտավորապես մի քանի ամիս էլ տևեց այդ բանը, որ կարողացավ կառավարությունը պատրաստել դիզայնը, պատվիրել ու փաստորեն նոյեմբերին մենք արդեն ունենք այդ դրամը Հայաստանում ու ամսի 22-ից դրեց շրջանառության մեջ։